այս անգամ, բայց կարծեք թե ծամանադրական բարեփոխումները մեկ դրույթով է իրականացվելու եւ բավական էական դրույթ է նախագահի ընտրության հարցն է։ Ձեր կարծիքով նախ այս փոփոխությունը հիմա տեղին է եւ ինչով է պայմանավորված։ Սա չի չեղարկում այն փոփոխությունները, որ պիտի արվեին, այն համանահդրական փոփոխությունները, հա, ամբողջ փաթեթով։ Եվ այդ փաթեթը ըստ էության արդեն ինքը պատրաստ է, բավականին մեծ աշխատանքներ, այսպես շրջան է անցել, փուլ է անցել եւ ինքը պատրաստ է։ Եթե հիշում եք, որոշ ժամանակ առաջ եւս բերվեց ազգային ժողով, որպեսզի ամբողջ փաթեթը հարակվեի, չդրվեր, ապա ընդամենը մեկ հոդվածով էլի ազգային ժողովը պիտի ընդուներ սահմանադրությունը, եւ դա ի սկզբանե քաղաքական շատ ուժեր դեմ էին, մենք եւս դեմ էինք, եւ կարծում ենք, հիմա էլ ենք այդ համոզմանը, որ սահմանադրությունը դա երկրի մայր օրենքն է եւ այո, կամ ոչը պիտի որոշի ժողովուրդը։ Սակայն ամեն դեպքում ելնելով սահմանադրության փոփոխության հրատապությունից, մենք նաև ընդունեցինք, ոչ թե ընդունեցինք, այլ բերվեց ամեն դեպքում ազգային ժողով, որից հետո ինչ-որ տարօրինակ այսպես խաղ սկսվեց Արցախում, եւ արդյունքում նորից այդ համանահդրության այդ մեկ հոդվածը նորից հետ կանչվեց։ Այսինքն նախաձեռնեց էլի երկրի նախագահը, նորից հետ կանչեց երկրի նախագահը։ Ինչ-որ տարօրինակ խաղ, որից հետո նորից որոշվեց, որ ամեն ինչ իր ընթացքով պիտի գնա։ Սա եւս անակնկալ էր մեզ համար, անկեղծ ասած, ընդհանեն այս հոդվածը բերել, եւ ինչ որտեղ անհասկանալի, որովհետեւ եթե մենք մոտ ժամանակներս կարող էինք ականատեսը լինել ընդհանուր համանդրության փոփոխությունների հարակվեին, այսինքն նոր համանդրության հարակվեին, ապա ինչով է պայմանավորված այս հրատապությունը։ Չնայած որ այս հոդվածը ինքը կարևոր հոդված է նրանով, որ մեր իրավիճակում գտնվող երկրում, այո, մենք պիտի նման խնդիր չունենանք, որ երբ ընդհանրեն նախագահ հրաժարական է տալիս կամ ինչ-ինչ պատճառներով երկիրը կորց չի ունենում նախագահ, ապա հնարավորություն լինի հնարավորինս արագ նախագահ ընտրելու։ Բայց քանի որ սա նաև գտնվում էր այդ ամբողջ փաթեթի մեջ, ապա նորից անհասկանալ է ինչու է փաթեթը առանձնացվել եւ այսպես հրատապ ձևով վերվել ազգային ժողով։ Դեռևս մենք անկեղծ ասած մեր դիրքորոշումը չունենք, չենք էլ հայտնել մեր խմբակցությունը, ակուսակցությունը, որովհետեւ դեռևս պիտի հասկանանք ինչով է սա պայմանավորված։ Դիկին Հակոբյան, կներեք, տեսեք, այս համատեքստում շատ խոսակցություններ կան հենց երկրում նախագահի, պետնախարարի հակասությունների մասին, խոսակցություններ կան նաև Մամուլը Հայաստանյան գրում է շատ, որ օրինակ Սամվել Բաբայանը եկել է փոխարինելու պետնախարարին։ Այս ներքաղաքական իրավիճակի մեջ այս փոփոխությունը դուք կապում եք մեկը մյուսի հետ, գուցե դրանով է պայմանավորված։ Գիտեք, նախ իրականում այդ բոլոր մեկնաբանությունները, որ հանդիպում ենք Մամուլում, վիրավորական է անկեղծ ասած, եւ բոլոր քաղաքական ուժերի համար, առողջ քաղաքական ուժերի նկատի ունեմ, եւ ընդհանրապես Արցախի համար։ Բայց նաեւ մյուս կողմից հասկանում եմ, որ պատահական չեն այդ լուրերը, եւ սա միտեսակ ընդունված գործելավոճ է դարձել արդեն ներկայիս նախագահի, դեռևս այս գործելավոճը ուներ երկրի վարչապետներ նաեւ։ Այսինքն երբ որևէ իրադարձություն է տեղի ունենալու, ապա այսպես ճոր լրատվականներով օթում լուրեր են քաղվում, որը հետո ինչ-որ մասնակի այսպես նաև հերքումներ են լինում։ Մի խոսքով, այո, միշտ մեջը կա ճշմարտություն նաև, բայց ինչով է վիրավորական, վիրավորական նրանով, որ այդպես չի, որ Արցախում այսպես ինչ-որ սկուտեղ է Արցախը, սկուտեղի վրա ինչ-որ բաներ են մատուցում, եւ ով կուզի գա։ Անկեղծ ասած, այս մի քանի օրը բավականին շատ բնակիչներ նաև ինձ են զանգում անհանգստացած, որ եւ գիտեք, իրենք հենց վերցնում են այդ ձևակերպումները ցավոք սրտի, որ Սամվել Բաբայանը գալիս է վարչապետ, այսինչը գալիս է նախագահ։ Ես ամեն անգամ նաև ժողովրդին եմ բացատրում, որ գիտեք, եկեք հարգենք առաջինը մենք մեզ, մեր երկիրը, հետո նոր մնացած բոլոր գործընթացները։ Սա երկիր է կառավարման ինստիտուտներով իր կայացած համակարգով կառավարման, եւ չի կարելի այնպես վերաբերվել։
Այստեղ ցանկությունների բաժանման այսպես ինչ-որ տեղ չի։ Եվ անկախ նրանից, դա իրականության համապատասխանում է Սամվել Բաբայանի ցանկությունն է դա, թե Արայիկ Հարությունյանի, այդպես չի, որ իրենք կարող են գալ այստեղից վերցնել այն, ինչ որ ուզում են։ Ոչ, Արցախը այնպիսի ճգնաժամային իրավիճակում է հիմա, 120 000 մարդ այսօր իրականում բախտի քմաճուկին, իրականում շատ ծայրահեղ, սա նկարագրելով հնարավոր չի նկարագրել, սա պետք է լինել այստեղ, որ հասկանալ։ Այս հիմա ազգային ժողովում նստած ցրտից սառած հարցազրույց եմ տալիս, սա է մեր իրականությունը։ Եվ այստեղ ինչ-որ քաղաքական ինտրիգներ հյուսել է, դա անբարոյ հայել է, ամենակիչ անբարոյականություն։ Եվ չի կարելի, 120 000 հայ է այստեղ ապրում, մենք վիրավորվում էինք, երբ ոմն մեկը, հա, ԿՊ-ական ուսապարկերից ասում է 120 000-ին, այո, պետք է զոհել, որ 3 միլիոնին փրկել օրինակ, բայց նաև այստեղ բնակվող Փաստորեն Պաշտոնյան իրեն թույլ է տալիս վերաբերվել այդպես 120 000 հայի նկատմամբ, եթե գնում է այսպիսի քայլերի։ Եվ ասեմ, որ լավ չեն ընդունվում այստեղ նման ինտրիգները, և կան բավականին շատ առողջ քաղաքական ուժեր, ձևավորված լուրջ ընդդիմություն, որը կարողանում է նաև այնպիսի որոշումներ կայացնել, ճիշտ որոշումներ, և իր որոշումներին հետևողական լինելով շատ-շատ այդպիսի ինտրիգներ ուղղակի թույլ չի տվել, որպեսզի իրականանան։ Եվ այստեղ մենք գերլարված նորից շարունակել ենք այդ նույն աշխատանքը, առողջ, որ որևէ մեկը չփորձի այս իրավիճակում ինչ որ ջրեր պխտորել, եւ այդ պխտորած ջրերում փորձի ձուկվորսը։ Խոսակցություն կա Տիկին Հակոբյան, որ հենց Հայաստանի իշխանություններից է թելադրված այդ իհարկե, դեռևս 2020 թվականին և դրանից առաջ ավելի շուտ դեռևս վարչապետ էր Արայիկ Հարությունյանը, երևի թե բոլորդ եք հիշում, ինչպես էր ասում, որ ինքը Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր մտքին գործողությանը համաձայն է ստորակետի ճշտությամբ, ասում դեզ ավելին, որևէ բան չի փոխվել իրենց հարաբերություններում։ Մենք անցանք բավականին դաժան ժամանակներ, պատերազմի մայր են գտնվում դաժան իրավիճակում, բայց իրենք կան երկու անձեր, ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետություն և Արցախում, որոնք որևէ կերպ իրենց ոչ իրար նկատմամբ վերաբերվում կա փոխված, ոչ իրենց գործողություններում կա որևէ փոփոխություն, իրենք ունեն նպատակ և շատ հաստատուն քայլերով գնում են այդ նպատակին։ Եվ որ բնական, ինչպես որ եղել է Արայիկ Հարությունյանը ժամանակին, այսպես ինչ-որ վերադասի և հա աշխատողի կարգավիճակ է եղել, նույնը հիմա շարունակվում է, որևէ բան չի փոխվել իրենց կյանքում։ Արցախի նախագահ, պետնախարարը գնացին Մոսկվա, և այդ մասին էլ հետաքրքիր էսպիսի խոսակցություններ կան, որ այնտեղից արդեն ասել են, որ ոչ մի հրաժարականներ չի լինում, պետք չի հրաժարականներ տա, և պետք է մնա շարունակել իրենց աշխատանքը։ Այս խոսակցությունները կան Արցախում, և ընդհանրապես ինչ են մտածում այդ առումով։ Իհարկե կան, կան նույնիսկ մինչև Արայիկ Հարությունյանի վերադառնալը արդեն մի շրջանակ կար, որ տարածում էր, և դա էլ մենք գիտենք, այդպես է, միշտ այդպես է եղել, երբ ինչ-որ մի բան ուզում են իրականացնել, այդպիսի լուրեր են բաց թողնում, որ հիմա գալիս Արայիկ Հարությունյանը բավականին բարձր տրավմադրությամբ, և այլն, և այլն, ես կհասկանայի, եթե մենք ունենայինք այնպիսի նախագահ, որը գիշեր ու զոր մտածում է միայն երկրի փրկության մասին, ես կհասկանայի, որ լավ տրավմադրությունը կապված է երկրի փրկության հետ, միջանցքի բացման հետ, մի խոսքով այն բոլոր խնդիրների հետ, որը մենք հիմա ունենք, այսինքն դրանք լուծվում են, բայց իհարկե նաև հասկանալով և ճանաչելով անձին, հասկանում ես, որ դրանք զուտ անձնական ինչ-որ հարցեր են, որոնք միգուցե և լուծում են ստացել, չեմ կարող ասել, տեղեկացված չեմ, բայց ինչ է ասվել, ինչ է խոսվել, դեռևս մեր հետ հարկ չի ամրել, ոչ քննարկել երկրի նախագահ Ռուբեն Մարտիրոսյանը ևս հանդիպում չի ունեցել մեր հետ, այսինքն մենք ևս ըստ օդում կախված լուրերի կամ այլ երբ ենք փորձում ինչ-որ ճշտումներ կատարել, դեռևս չունենք որևէ պաշտոնական ինֆորմացիա, իհարկե կա ինֆորմացիա, բայց ես չեմ ուզում դրանք որպես ճիշտ մատուցել, քանի դեռ չի եղել հանդիպում Արայիկ Հարությունյանի և Ռուբեն Մարտիրոսյանի հետ։ Բայց մի բան կարող եմ ասել, որ իդեմս երկրի պետնախարարի ես վստահ եմ, որ ինքը ընդգրկող չի, և այն պայքարը, որի մեջ ինքը մտել է, ինքը հետ չի կանգնելու, համենայն դեպս ինքնակամ դա չի լինելու։
տեսակետը հետևյալն է, որ ոչ մի կոնսենսուս չպետք է լինի Ադրբեջանի կազմում լինելու։ Այդ հայտարարությունը որոշ շրջանակներին նեղ սրտեր։ Բանակցություն դա նշանակում է ունենալ ինչ-որ հարթակ, միջազգային հարթակ, որտեղ կնստեն երկու կողմերը, երրորդ կողմի ներկայացան, ինչ-որ բանակցություններ կվարեն։ Իհարկե, մենք գիտակցում ենք, որ Արցախը հիմա չունի դա, չունի այդ հնարավորությունները, չկան հարթակներ այդպիսի եւ դիվանագիտական խողովակներ եւս չունի Արցախը։ Հետեւաբար այն բանակցությունները, երկխոսությունները, կոնտակտները, ինչի մասին որ խոսք է գնում, դա ասես համակեցության տանելու շուրջ է ամեն բան։ Եվ դա եւս Ադրբեջանի իշխանությունների եւ Հայաստանի իշխանությունների ընդհանուր սցենարի մեջ է մտնում։ Այսինքն Հայաստանի իշխանությունները հետ են քաշվում, Ադրբեջանի ինչ որ անհասկանալի, ինչ որ մակարդակի մարդիկ, իհարկե իշխանությունների մասին չխոսք, հա, ինչ որ հարաբերությունների մեջ են մտնում Արցախի իշխանությունների հետ եւ հանգիստ գնում են համակեցության։ Այսինքն, ինչ է դա նշանակում։ Այն ինչի համար, որ հիմա Արցախը շրջափակված է, օրինակ, հա, չի համաձայնվում, որ պետք է անցակետ դրվի, ենթադրենք, հա, այդ հատվածով, որտեղով անցնում ենք մենք։ Այդ մյուս կողմը շատ հանգիստ կհամաձայնվի դրան, եւ անունը կդնեն, որ բանակցությունների արդյունքում ինչ-որ փոխզիջումների գնացին։ Իհարկե դա փոխզիջում լինել չի կարող։ Այսինքն նման բաների մասին է խոսքը։ Ինչը տանելու է ի վերջո համակեցության, ինչը ձգտում է Ադրբեջանը, որովհետեւ հենց այդ ճանապարհով Արցախը ուղղակի կդատարկվի ժամանակի ընթացքում։ Ռուբեն Վարդանյանը իհարկե չի ասում, որևէ այսպես որևէ բանակցություն երբևէ մենք ընդհանրապես պիտի շփում չունենանք, ոչ դրա մասին չի խոսքը։ Այն ինչը ներկայացնում դա ավելի շատ խեղաթյուրած է։ Ասում է այն ինչը, որ մենք ենք միշտ ասել երկար ժամանակ։ Այսինքն այո, կարող է Ադրբեջանի հետ Արցախը բանակցել, բայց որպես արդեն սուբյեկտ, ոչ թե օբյեկտ, այլ սուբյեկտ, որը նստում է հավասարը հավասարի հետ, որտեղ ենթադրենք նստում են երկրի երկրորդ նախագահները եւ բանակցում են։ Մնացած որևէ տարբերակ մեզ համար կոնկրետ ընդունելի չի լինելու։ Այսինքն, եթե օրինակ ադրբեջանցի ինչ որ մեկը եկել է, ճանապարհ է փակել, մենք չենք գնալու, ասենք, գիտեք ինչ, խնդրում ենք ձեզ, լավ, եկեք, գնացեք, այսինչ բան է արեք, բայց եկեք բացեք։ Դա արդյոք բանակցություն է։ Ինչը որ ուզում է, ընդհանրենք Նիկոլ Փաշինյանը կամ այստեղ ինչպես դուք եք ասում, մի որոշ խմբակ, դա մեր համար ընդունելի չէ, կարելի չէ, ընդունելի չէ նաև պետնախարարի համար։ Եվ եթե պետք է պայքարել դրա համար, ուրեմն մենք պայքարելու ենք, ինչը հիմա անում է ներկայումս անում է Արցախը։ Արցախի ընդհանուր իրավիճակից եմ ուզում հարցնեմ, ինչ է կատարվում, որտեվ մի կողմից այս ներքաղաքական ոչ առողջ մթնոլորտը, որի շուրջ այսպես բան անդադար խոսակցություններ կան, եւ մյուս կողմից էլ Արցախում այն իրավիճակը, որ դուք ասացիք, գնալով սերվում է մեծ հաշվ տրամադրություններ մարդկանց, եւ ընդհանրապես ինչ խնդիր կա լուրջ այս պահին, խնդիրները շատ են, բայց ամեն դեպքում այս պահին դուք ինչ եք տեսնում եւ ելքերը, նաեւ ինչ ելքեր եք տեսնում։ Գիտեք, միգուցե տարօրինակ կթվա, որ երբ կենցաղը ընդհանրապես կարելի ասել չկա արդեն մարդկանց, սնունդը խնդիր է, ամեն բան խնդիր է, բայց ես կկարևորեի երկու բան։ Նախ առողջապահության, հա, ոլորտի շատ ահագնացող խնդիրները, որովհետև այստեղ այս պայմաններում հնարավոր չէ կատարել պլանային վիրահատությունները, իսկ պլանային վիրահատությունները չեն կատարում, այդ խնդիրները գնալով մեծանում են, եւ մարդը, որը կարող է շատ արագ ապաքինվել, դառնում է ծանր կամ շատ ծայրեղ ծանր վիճակում գտնվող հիվանդ, եւ դրանք արդեն բավականին շատ են Արցախում, իսկ Արմիր Խաչաօգնությամբ տեսնում եք 6-7 հոգի մաքսիմում կարողանում են տեղ փոխել, դա հարցի լուծում չէ այս իրավիճակում։ Այսինքն մեր հիվանդանոցներում բժիշկները են չեն կարողանում պատշաճ օգնություն ցուցաբերել բնակչությանը, եւ խնդիրները դառնում են անլուծելի։ Սա ամենակարևորը։ Երկրորդը, այսօր Արցախում արդեն բոլորը կարծես թե չեմ ասում մարդիկ, երեխաները, ժողովուրդը, բայց համպետական մակարդակով ընդհանրապես միջազգային նույն հանրությունը կարծես արդեն կարևոր չի, որ Արցախում երեխաները ուղակի զրկված են կրթվելու, ապրելու իրավունքից։ Երեխաները դպրոց չեն հաճախում Արցախում։ Սա սարսափելի իրավիճակ է, եւ արդեն բավականին երկար ժամանակ նույնիսկ եղան մի պահ ընդհատումներով, երբ փորձում էին երեխաներին հետ բերել, հա, այս իրականությունից դպրոց, դեպի կրթություն, դեպի գիտելիք, հազիվ հաստացում էր ու նորից գազամատակարարումը դադարեցում, նորից դպրոցները փակում։ Եվ այս ընթացքում այդպես էլ
չլուծվեցին այդ ջերմության խնդիրները եւ շատ ինչ որ քանակությամբ դպրոցներ հիմա փայտով են ջերմություն, որտեղ աշակերտները գոնե ավարտական դասարանների հաճախում են դպրոց, իսկ մեծամասամբ երեխաները տան են նստած են, որևէ զբաղմունք չկա եւ իրականում սա խայտառակ վիճակ է։ Մնացածին, գիտեք, կարողանում են, հա, մարդիկ արդեն ոչ թե հարմարվել են, այլ կարողանում են իրենց կենցաղը մի կերպ կարգավորել։ Հնարավորություն չկա այսօր տեղաշարժվելու Արցախում, այսինքն եթե հրատապ պետք է ինչ-որ մի տեղ գնալ, դա էլ շատ լուրջ խնդիր Արցախում դարձել, տեղաշարժի խնդիրն է լուրջ, իսկ մնացած առումներով արդեն այլևս մարդիկ այդպես ծանր չեն տանում, սնվում են այն ամենով, ինչը որ հնարավոր է, ինչը որ կա, այդ հոսանքի անջատումներին ըմբռնումով են մոտենում եւ իրենց կենցաղը նաեւ դասավորում են, այնպես որ կարողանան հենց այդ գրաֆիկով ապրել։ Դե այլևս գազամատակարարման մասին չեն մտածում, շատեր իրենց բնակարաններում վառարաններ են տեղադրել, բայց փայտն էլ է արդեն խնդիր Արցախում։ Մի խոսքով, խնդիրները իրենք շատ են եւ եթե սկսես թվարկել, ուղղակի երևի մեկ օր չի բավականացնի։ Լուծումների մասին հարցրեցիք, դա էլ կարճ ասեմ։ Իհարկե լուծումները կան, լուծումները բազմաթիվ են, մենք անընդհատ այս վերջերս նկատում ենք եւ չենք կարող չնկատել, որ միջազգային հանրությունը եւս ավելի, այսպես, կոչերը շատ ավելի առարկայական են, քան պատերազմի ժամանակ էր, եւ շատ ավելի հասցեական են, բայց ցավոք սրտի դրանք գործողություն չեն դառնում եւ մնում են թղթի վրա, որովհետեւ շահագրգիռ կողմը չկա, իրականացնողը չկա։ Այսինքն դա պիտի լինեին Հայաստանի իշխանությունները, իսկ Հայաստանի իշխանություններին դրթողը գոնե պիտի լինեին Արցախի իշխանությունները։ Այսօր այդ դաշտը չկա, չի աշխատում եւ հետեւաբար պայմանավորված, թե ովքեր են իշխանությունները, եթե այս անձինք են, թե Արցախի, թե Հայաստանի իշխանությունները, հետեւաբար այս հարցը լուծում չի ունենալու, բայց իրենք լուծումները շատ են, բազմաթիվ են, միայն այն պարագայում, եթե չկան ներկայիս իշխանությունները։